Ղարաբաղի դրախտային բնաշխարհի այս անկյունում Գառնաքար գյուղն է։ Այստեղ մարդկանց հավատը ապագայի հանդեպ ամուր է այնքան, որքան ամուր ու խորն են յուրաքանչյուր ծառի արմատները։ Լավ ապագայի հույսի առաջին վկայություններից մեկն էլ Գառնաքարում ապրող բազմազավակ ընտանիքներն են։ Բազմազավակությունը Լեռնային Ղարաբաղում խրախուսվում է պետականորեն։ Այդպիսի ընտանիքները կառավարությունից կարող են ակնկալել դրամական պարգևներ ու թանկարժեք նվերներ։ Գառնաքարում անտարկա, գետ կա, անասուն, բայց Երևանում ոչ մի բան չկա, անտար չկա, գետ չկա, անասուն չկա։ Երևան վարդենից քարավաճար ճանապարհն անցնելուց հետո տիկին Անուշի 10 հոգեանոց ընտանիքն ի վերջո հանգրվանել է Մարտակերտի շրջանի Գառնաքար գյուղում։ Սա մի գյուղ է, որտեղ ապրում են ընդամենը 80 հոգի, թեև գյուղապետ Գարիկ Զախարյանի ասելով մոտ 160 մարդ է գրանցված։ Մարդիկ թեև գրանցված են գյուղում, բայց այստեղ չեն ապրում, որովհետև չկա աշխատանք, չկան կյանքի ու կենցաղի տարական պայմաններ։ Տիկին Անուշի ընտանիքն այստեղ է եկել գյուղապետի հրավերով։ Պետության միջոցներով բազմազավակ այս ընտանիքի համար տուն է կառուցվել։ Հարմարվելով գյուղի կյանքին ստեղծել են իրենց տնտեսությունը։ Ունենք հավ, ունենք հնդուշկա, ունեմ, էց ունեմ, էցս այս տարի 3 հատ ուլա ծնել, մի անգամից էտ ապահում եմ, շատ ասում եմ, ավելացնում եմ։ Այն հարցին, թե դժվար չէ 8 երեխա պահելը, տիկին Անուշը ժպտալով ասում է՝ չէ։ Աշնանը լույս աշխարհ կգա 9-րդ երեխան։ Պետությունից ստացված նպաստն ու ամուսնու աշխատավարձը թեև շատ չէ, բայց նրանք դժգոհ չեն եւ մեծ պահանջներ չունեն։ Ումեն առաջին մի հատ կով էի ուզում, ուրիշ ոչ մի բան, որ կարողանամ իմ երեխեքին գոնեկաթով, մածունով ապահովեմ։ Գառնաքարի դպրոցի 10 աշակերտից 4-ը Անուշի երեխաներն են։ 4-ն էլ Հայաստանից 5 տարի առաջ այստեղ վերաբնակված մեկ այլ ընտանիքից են։ Դպրոցի տնորեն եւ տարական դասարանների ուսուցչուհի Ռամելա Բալասանյանն ասում է, որ դպրոցը վերաբացվել է գյուղապետի ջանքերի շնորհիվ։ Այսօր ադրությամ թանարպես դպրոց չէ լինի։ Եթե մեր համայնքի ղեկավարը սրանից մի երևի 4 տարի, 5 ավելի շուտ 5 տարի առաջ Հայաստանից վերաբնակեցրա Շինի գյուղում։ Այդ մարդկանց շնորհիվ երկու ընտանիք ունենք, մեկը 8 երեխա ունի, 9-ն արդեն սպասում, մյուսը 6 երեխա ունի։ Շենքը, որտեղ սովորում են Գառնաքարի 10 աշակերտները, դժվար է դպրոց կոչել։ Աշակերտների փոքր թվի պատճառով պետությունը նոր շենք չի կառուցում, բայց խոստացել են նորոգել 9-ը։ Դրան էլ ընկամաձայն, թե կուսես ավերակներ, միայն թե երեխաներ լինեն, դասավանդենք։ Միայն թե գյուղը նոր ընտանիքներով համալրվի։ Դե մեր պետությունը նոր աստեղծա, սկի սրանից շատ պահանջել երևի չի էլ կարելի, որևէ զորո։ Տիկին Բալասանյանը գտնում է, որ գյուղացին պետք է սեփական միջոցներով բարելավի իր կյանքը, այսուհին կողմից չսպասելով օգնության։ Նրա խոսքը հաստատում է Գառնաքարի 25-ամյա բնակիչ Լևոն Սարգսյանը, ով զբաղվում է մեղվաբուծությամբ ու մեղուների տված արդյունքով պահում իր բոլորովին վերջերս ստեղծված ընտանիքը։ Մեղուները ուղղել եմ գործնալեսը։ Տանում եմ տեղափոխում ներքև, ուտո մեկ է բերում ստեղ, ստեղից սարը։ Մեղուները ենք ապրում։ Տարիկա, օրինակ, այս տարի շատ մաղա։ Եմ ուս տարի լավ չի եղել, այս տարի լավ արդեն։ Նայած, տոննայի գես։ Իր նախաձեռնությամբ ու ջանքով գյուղապետ Գարիկ Զախարյանը հասել է ինչ-որ արդյունքի։ Հիմա նա գտնում է, որ իր ղեկավարած համայնքն էլ պետք է ընդգրկվի վերաբնակեցման պետական ծրագրի մեջ։ Որ գյուղը ապրի, գոյատևի, թե չէ մի 10-15 տարուց հետո երևակայի կարողա մարդը չգտնել գյուղը։ Գյուղապետի հույսը վերաբնակիչներն են, ովքեր գալով այստեղ կապվում են հող ու ջրին և դառնում լիիրավ բնակիչներ։ Երբ 8 երեխայի մայր տիկին Անուշի հետ խոսում են հրադադարի ու պատերազմի վերսկսման հնարավորության մասին, ասում է. Չէ, ես չեմ վախենում այդպես բաներից։ Ոնց որ ստեղի ժողովուրդը նույնն էլ մենք, ինչ պատահի թող մեզ հետ էլ նույնը պատահի, տարբերություն չկա։ Որ կռի վեղը մեր հայաստանցի չեն գարել, որ իստեղ նույնը չի տարբերություն։ Եվ մինչ բազմազավակ մայրը ջնջում է Հայաստանի ու Ղարաբաղի միջև արհեստականորեն ստեղծվող տարբերությունները, նրա մեծ տղան Արտյոմը
Շարունակում է թվարկել գյուղի առավելությունները. Սպիղ չկա, ստեկենթանիները այցնա, ոչխարնա, տավարնա, էշնա, ձինա, սյո, մեկ է հավնա, հավի կենթանի չէ, հավը թրչունա.